Ես ավելի հակված եմ ներսում գտնելու, որտեվ գիտեք ինչ է, հիմա ես որոշակի ռազմական փորձ ունեցող մարդ եմ, կարողա շատերը չգիտեն, ես 3 տարի գլխավոր շտաբի 10-րդ վարչության գծով, որ այսինքն սովորացնում էր մարդկանց ոնց կրակել, սպանել, բանել, Աղվարստանում եղել եմ զինվորական խորհրդական։ Ես տեսել եմ, թե դա ոնց է կազմակերպվում եւ ինչ մակարդակով է դարում եւ ինչ զենքեր են օգտագործում։ Հիմա երբ որ մեր ոստիկանություն հայտարարություն անում, որ նագանից է կրակվել, չէ, ուրեմն նագանը արտադրվել է 1895-ից 1952 թվական, ամնավերջի զենքը նագանը 52 թիվա։ Հիմա որ լուրջ կազմակերպությունը մահապորտ կկազմակերպի իր մարդուն ուղարկելով 60 տարվա զենքով, որի վերջին փամփուշտները արտադրվել են 30 տարի առաջ, ցանկացած փամփուշտ, որ դու պահում ես 30 տարի, դու վստահություն չունես կկրակի թե չի կրակի, եւ կարծում եմ ինչ որ նման մի բան եղել է, որովհետեւ եթե մենք կարդացինք առաջի պաշտոնական բժշկական հայտարարությունը, գնդակը փաստորեն փափուկ հյուսվածների մեջ է լրվել այստեղ, այսինքն այս անրակի տակը, այսինքն այս ամենափափուկ տեղ անգամ ոսկորի չի կպել, այսինքն սա օգտագործվել է մի այնպիսի զենք, որը հաստատ չէր կարելի մարդ սպանել, այսինքն հետևաբար ես ինչ եմ ասում, դրսի որևէ կազմակերպություն, այսինքն հատուկ անգամ Ադրբեջանը կամ Թուրքիան, կարծում եմ մի քիչ ավելի մակարդակով կարողանային կազմակերպել, սա ավելի հակված է ներսին ասել, որ ով է շահագրգռված միանշանակ բարդ, հա, նախ ինֆորմացիայի պակասի, մյուս այնը, որ միանշանակ չի, այսպես չի, որ ասես այս մեկ ուժը բացարձակ շահ ունի, շատերը շահ ունեն, եւ այդ նույն ուժը, որ շահ ունի նման, այսինքն եթե պիտի հետաձգվի, հետաձգվում նաեւ կորուստներ ունի, հետևաբար պիտի սպասենք, որ հետաքնությունը, բայց անձնական կարծիքս այն է, որ ես չեմ կարծում դրսի հատուկ ծառայությունները սա արած լինեն։